ուհիրու, ու մարոյան զամանապակում էր համասարանական անդուդարձով, բայց այդ ամենի հետ մեկտեղ ինձ ունեին փոքրիկ աղջկական երազանքները։ Փոքրուց երազում էի լինել մեմում, հիացմունքով հետևում գեղեցկության մրցույթներին և նրանց գեղեցկուի դիտվասակներին, երազելով մեկ օր հայտնվել նրանց ձեռքում։ Բայց կար մի բան, երբ այդ ամենը սկսեց չափազանց անիրական թվալ։ Երբ ինձ մոտ առանց բժշկական որևէ բացահայտության մի հայտ եկավ վիտիլիգո։ Վիտիլիգո, մաշկային առանձնահատկություն, որը ստիպում է քեզ տարբերվել, մարդկանց մեծամասնությունից։ Առաջին շրջանում իհարկե դա շատ կոմպլեքսների և խնդիրների պատճառ հանդիսացավ, բայց անցավ ժամանակ և ես սովորեցի սիրել ինքս ինձ, այնպիսին, ինչպիսի ես կամ, և այնպիսին, ինչպիսի ես դարձել եմ անկախ իմ կամքից։ Եվ այսպիսով ես ստացա գեղեցկուհու տիտղոսը, իմ մանկության երազանքի գեղեցկուհու տիտղոսը։ Արժանանալով գեղեցկուհու տիտղոսի, անկախ իմ առանձնահատուկ լինելու կարգիրավիճակից, ես փորձեցի օգտագործելով ինձ տրված բոլոր հարթակները, իմ օրինակով ցույց տալ, որ ոչ մի արտաքին առանձնահատկություն երբեք չի կարող խանգարել երազանքին հասնելու ճանապարհին։ Այս ամենը ներկայացրի, որովհետև մեզ այսօր սպասվում է ոչ սովորական նորաձևության երեկո։ Պատահական չէ, որ այն կոչվում է ֆեշըն բաթը։ Պոդիումին ներկայանալու են ոչ միայն պրոֆեսիոնալ մոդելներ, այլ նաև կարևոր ասելիքով տարբեր ոլորտներում կայացած կանայք և աղջիկներ։ Միջոցառման նպատակն է նորաձևության միջոցով կանանց և աղջիկներին մոտիվացնող կարևոր մեսիջ փոխանցել։ Այն է, ևս մեկ անգամ փաստել, որ յուրաքանչյուր կին գեղեցիկ է յուրովի և անկախ տարիքից, նախասիրությունից և գործունեության տեսակից, նա պետք է լինի խնամված, ինքնատիպ և ոճային։ Այսօրվա մասնակից գեղեցկուհիներից յուրաքանչյուրը մոտիվացնող հաջողության պատմություն ունի, որով կրկին ապացուցում է, որ ոչ մի երազանք անկատար չի մնում, անկախ եթե կա ձգտում։ Ինչպես նկատել եք, Արմոթ Վեշնի յուրաքանչյուր ցուցադրություն կարևոր մեսիջ ունի, իսկ այն ներողություն, Արմոթ Վեշնի յուրաքանչյուր ցուցադրություն կարևոր մեսիջ ունի, մեկը պիսից տարբերվող նախագծերը հնարավոր են դառնում իրականացնել մեր հովանավորների և գործընկերների շնորհիվ։ Այսօրվա գլխավոր հովանավորն է կարևոր արդյունքների անբաժան մասը կազմող Նուր Գինին է։ Խնդրում եմ բարձր ծափահարել։ Գլխավոր գործընկերն է Գեսո Production, երբ միջոցառման տեխնիկական մասը վստահում է սինեց և հանգիստ լինում այդ կարևոր գործում։ Հովանավոր, պրոֆեսոր Պրեմիում դասի հայկական առաջին անհոտ օբիները, որը դրվացավ չի առաջացնում։ Գործընկեր, Կոսմիկա և Անի Մուր գեղեցկության սրահներ, Սուիթ Դայթ առողջ և դիետիկ քաղցրավենիների ընկերություն, Չայկով ընկերություն, իր նոր թեյի տեսականիով։